Այ, բռնվեցիք, դավաճաններ։ Ալիք։ Բարև, Ալիք ջան։ Էս գլխի էիք ընկել, որ տեսախցիկ եմ դրել, հոգուս հետ էիք խաղում։ Ոնց թե այնտեղ տեսախցիկ կա։ Դե լավ էլ ձևեն մի թափի փռչի գիտես։ Ձեռքով արա։ Էմիլ, ես սենց էլ չեմ կարող։ Մենք Ալիկին ամեն ինչ պետք է պատմենք։ Ճիշտ ես ասում։ Ինչ պիտի պատմեք։ Ալիկ, ես Էմիլին եմ սիրում։ Եվ մենք պետք է ամուսնանանք։ Ոնց թե։ Ես ու Իրինան արդեն 5 ամիս ա միասին ենք։ Ականջներիս չեմ հավատում։ Դու իմ ամենամոտ ընկերն ես։ Ալիկ ջան, մենք երբեք մոտ ընկերներ չենք եղել։ Փաստորեն, ամեն անգամ, երբ քեզ տեսնում էի մեր տանը, դու Իրինային էիր սիրատանջում։ Այո։ Ես խաբված եմ իմ ամենամոտ ընկերոջ կողմից։ Ալիկ, նոր ասեցի, մենք ընկերներ չենք։ Իսկ դու ստոր դավաճան արարած, հենց հիմա շորերդ հավաքի ու ռադ եղի իմ տնից։ Մոռացա ասեմ, որ տունը ամբողջովին իմ անունով եմ սարքել։ Մենակ ավտոտնակն է քեզ պատկանում։ Փչացածի մեկը։ Իրի, նորմալ խոսա կնգաս հետ։ Ոչ, ինքը իմ կինն ա։ Ոչ, ես արդեն Էմիլի կինն եմ։ Արի գնանք մեր տուն, սիրելիս։ Իրի,